Ողջույն, բարի երեկո աղջիկներ ջան, բարի երեկո իմ բոլոր ինստագրամյան հետևորդներին։ Այսօր ուզում եմ ձեզ հետ կիսվել իմ հերթական գնումներով, մեր նոր կատալոգով։ Նրանք, ովքեր ինձ չեն ճանաչում, ես Արփինե Քոքոբելյանն եմ, համագործակցում եմ Faberlic ֆիրմայի հետ, ստեղծում եմ իմ իսկ բիզնեսը զրոյից և առանց ներդրումների և ռիսկերի։ Ինչ է վարին։ Շնորհակալ եմ Անի ջան։ Ինչպես եմ ստեղծում իմ բիզնեսը, այսինքն ես փոխում եմ իմ սովորական սուպերմարկետը Faberlic on-line խանութի հետ և այստեղից գնում եմ իմ տան բոլոր պարագաները և ստանում եմ 20-26% զեղչեր, այդ ամենը առաջարկում եմ մյուսներին։ Այսինքն Faberlic ֆիրման մեզ տալիս է on-line հիպերմարկետների ցանց, առանց ներդրումների և ռիսկերի և ասում է ստեղծիր քո ապրանքաշրջանառությունը և ստացիր եկամուտ։ Այսպես մենք ստեղծում ենք մեր իսկ բիզնեսը առանց վաճառքների, ասեմ, որ ես ինչ գրանցվել եմ, ոչ մի ապրանք դեռ չեմ վաճառել, այն ամենը ինչ գնում եմ, ես գնում եմ իմ տան և իմ համար։ Հիմա ես ձեզ ցույց կտամ իմ գնումները, որ կատարել եմ, կսկսեմ մեր նորույթներից, աղջիկներ ջան, ինչին որ ես սպասում եմ կատալոգը հենց ավարտվի, որպեսզի կարողանամ հասցնել պատվիրել, քանի որ այն մեզ մոտ շուտ վերջանում է։ Առաջինը ձեզ ցույց կտամ մեր նորույթ ականջողները, որ ինձ շատ դուր է եկել, ինքը ոչ շատ փոքր է, ոչ շատ մեծ, նայեք ինչ գեղեցիկ է, աղջիկներ ջան։ Շատ նուրբ և կանացի ականջողներ, ինձ շատ դուր եկավ։ Արտիկուլը 600 598, խորհուրդ կտամ դուք էլ պատվիրեք և օգտվեք, շատ գեղեցիկ ականջողներ են։ Ականջողների հետ միասին ես պատվիրել եմ մեր թևնոցները։ Այն 4 կտոր է և ահա այսպես, ես հիմա կբացեմ։ Ես ձեզ մեկը ցույց կտամ, ահա այսպիսին, ինքը ամրակով է, կարող եք մեծացնել և փոքրացնել ձեր թևի չափսին, նայեք այսպես աղջիկներ ջան։ Կարող եք դուք ինքներդ կարողանում եք չափը դնել ձեր թևի կամ ահա այսպես, ես չեմ կարողանում ինքնուրույն միացնել սա։ Թևնոցի արտիկուլը, աղջիկներ, 600 599, այն էլ շատ լավն է և շատ նուրբ, հենց ականջողների հետ կգնա, նայեք ականջողների կուլոնի պես թևնոցն էլ ունի այս գեղեցիկ կուլոնից։ Ինքներդ պատվիրեք և հաստատ գոհ կմնաք, ճիշտ այնպես, ինչպես ես։ Մեր նորույթ ակնոցները արևային, նայեք ինչ գեղեցիկ փաթեթավորումով է ինքը գալի, ահա այսպես և այսպես։ Սա է շատ գեղեցիկ է, ինձ շատ դուր է եկել, ինքը շատ նուրբ, շատ կանացի, այս վերևի մասը ունի փոքրիկ քարեր, որը փայլուն է և շատ թեթև է, նայեք այս մասերն էլ ինքը այնպես է դրված հարմարացված, որ անգամ երկար, եթե մնա ձեր աչքերին, հաստատ չի ցավացնի այս ականջի կողքերը։ Արտիկուլը 78 877։ Այո, շատ գեղեցիկ է, աղջիկներ ջան։ Պատվիրել եմ նաև մեր նորույթը, ահա այս տանալնի կրեմը։ Մենք ինքներս ունեցել ենք սրանից, աղջիկներ ջան, բայց այն նաև մուգ է եղել, իսկ այս անգամ տանալին ինքը բաց գույն է։ Ինքը շատ լավ կրեմ է,
եթե կերևա, հա, սա բացկույն աղջիկներ, նայեք, ինքը շատ լավ նստում է դեմքին եւ բոլոր դեմքի, եթե ձեր մաշկը բաց է, սա բոլոր տեսակ մաշկին գնում է։ Հագնոսները կդնես մի հատ։ Իհարկե Ալինա ջան։ Գեղեցիկ է, այն շատ գեղեցիկ ու թեթև է։ Ես հենց կատալոգի ժամանակ տեսել եմ, որ մենք ունենք այսպիսի նորույթ գեղեցիկ ակնոցներ, ես սպասում եմ կատալոգ ավարտի ու որ կարողանամ հասցնել գնել։ Նաև մեր այս ձեռքի հեղուկ օճառը մրգային, սա էլ է մեր նորույթներից, աղջիկներ ջան, ու ինձ շատ դուր է եկել, ամբողջությամբ շնորհակալ եմ, շատ շնորհակալ եմ։ Այն կրեմ օճառը հեղուկ, ձեռքերը ամբողջությամբ պաշտպանում է, չի չորացնում, ասեմ, որ ես այդ խնդիրը չունեմ արդեն, աղջիկներ ջան, ինչ գրանցվել եմ մեր Faberlic ֆիրմայում, իմ ամբողջությամբ խանութը փոխել եմ եւ մեր օճառները շատ լավ պաշտպանում են մեր ձեռքի մաշկը, չի չորացնում, իսկ նախկինում ես միշտ ունեցել եմ այդ խնդիրը ձմեռվա եւ գարնան այս սեզոնին միշտ ճաքել է իմ չորացել է, թեփոտել է, իսկ հիմա չունեմ այդ խնդիրը մեր հենց Faberlic ֆիրմայի շնորհիվ, իր պրոդուկտների շնորհիվ։ Արտիկուլը 2551 Նաև գնել եմ մեր նորույթ լոգանքի գելը, դեռ չեմ օգտագործել, բայց հոտը շատ լավն է եւ շատ խիտ է աղջիկներ։ Նայեք, ինքը շատ խիտ է, 17-18 արտիկուլով, հոտն էլ շատ լավն է, հենց ծովային հոտ է, ինքը ավելի շատ չեմ կարողանում այս կանաչը ինքը գետի ափերին ծովերին է լինում, այդ հոտնը ու շատ նուրբ հոտ ունի։ Արտիկուլը ասեցինք։ Եվս հերթական մեր Վելանս շարքի նիհարացնող կոկտեյլը։ Ասեմ, որ արդեն 3-րդ տուփն եմ պատվիրում, օգտագործել եմ 1 ամիս, 1 ամսվա ընթացքում Այո, Ալինա ջան, շատ լավ պաշտպանում է մեր ձեռքերը, մեր հեղուկ օճառները, կրեմները եւ առհասարակ մեր պրոդուկտը շատ լավն է։ Ես ամեն անգամ դրանում համոզվում եմ։ Հան ջան, շատ լավ հոտ ուներ, ինձ է շատ դուր եկավ։ Եվ 3-րդ տուփն եմ պատվիրում, ասեց ինչպես նշեցի, արդեն 1 ամիս խմել եմ։ Այսօր արդեն 33-րդ օրն էր, 2-րդ տուփն եմ վերջացրել եւ արդեն հասցրել եմ նիհարել 5 կիլո 900 գրամ աղջիկներ։ Այդ էլ ես ընդհանրապես դիետա չեմ պահում, ուղղակի այս ժամերին ոչինչ չեմ ուտում, ընդհանրապես խմում եմ մեր կոկտեյլը եւ վերջ։ Նիհարել եմ 5 կիլո 900 գրամ։ Ես հետո դոյի պոսլե կանեմ անպայման եւ ձեզ ցույց կտամ նկարը իմ արդյունքները, ես ինչպես եմ նիհարել աղջիկներ ջան։ Այս անգամ վերցրել եմ մալինայի համովը, ես շատ եմ սիրում մալինա եւ չկար ամեն անգամ հասցրեցի, որ այս կատալոգ գնեմ հենց մալինայի համովը։ Արտիկուլը մալինայի համով 15652։ Եթե ունեք խնդիր քաշի հետ կապված, ուզում եք նիհարել, աղջիկներ ջան, կարող եք խորհուրդ կտամ վերցնեք մեր Վելան շարքի նիհարեցնող կոկտեյլները, այն շատ առողջ նիհարացնում է եւ ամենակարևորը նաեւ մեզ վիտամիններ է պարգևում շատ օգտակար եւ կարող են նաեւ օգտագործել նրանք, ովքեր որ ուզում են քաշ ավելացնել։ Ուղղակի յուղոտ կաթով եք բացում եւ ուտելուց հետո եք խմում։ Դուք էլ ձեր ուզած քաշը կարող եք հավաքել։ Վերցրել եմ ահա այս հրաշք մազի յուղը,
Այն 3 ձևով կարող ենք օգտագործել եւ լվանալուց առաջ քսել մազարմատներին, հետո լվանալ կամ թաց մազերին քսեք եւ ֆենեք կամ ֆենելուց հետո։ Ես ինքս օգտագործում եմ ֆենից հետո, քանի որ եւ լվանալուց առաջ եւ հետո ֆենից առաջ ես ունեմ ուրիշ խնամքի միջոցներ, սա օգտագործում եմ հենց ֆենելուց հետո, մազերիս տալիս է փայլ, ամրացնում է, ամլայուղով է մեր էքսպերտ շարքի եւ սնուցում է, ճյուղավորված մազեր եթե ունեք, այն վերացնում է աղջիկներ ջան։ Այո, Մարիամ ջան, արժի փորձել, հաստատ չեք փոշմանի։ 89-70 արտիկուլ այս յուղի կարող եք ինքներդ վերցնել եւ որպես խնամք օգտագործել, եթե անգամ չունեք ոչ մի տիպի խնդիր մազի հետ կապված։ Վերցրել եմ իմ մանկական ձեռքի շամպունը, ձեռքի հեղուկը, այս անգամ իմ տղան ընտրեց այս ռոզվի գույնը, չգիտեմ ինչի, բայց սրա հոտն է շատ անուշ է, ինքն է մալինայա եւ ասեմ, որ հենց սա պաշտպանում է մեր երեխաների ձեռքերը եւ ի տարբերություն խանութի օճառների, աղջիկներ ջան, այն շատ հեշտ մաքրվում է, քանի որ գիտենք երեխաները ինչպես են լվացվում։ Ես հիմա շատ հանգիստ թողում եմ իմ տղեն ինքնուրույն գնա եւ այս օճառով լվացվի առանց վախենալու, որ կարող է լավ չլվացվի կամ փրփուր մնա։ 23-88 արտիկուլով։ Եվ անցած անգամ հարցնում էինք աղջիկներ ջան, ահա այս հոտի, փափկեցնող մեր այս նորույթ հոտի մասին ես ինքս պատվիրել եմ եւ ինչպես խոստացել եմ, կիսվում եմ։ Աղջիկներ հոտը ուղակի հրաշք է, այնինչ շատ դուր է եկել, շատ նուրբ հոտ ունի եւ ահա հենց այս ծաղկային բույրով է այդ հոտը։ Ես նախորդ շարքից վերցրել էի, բայց սա ավելի լավն է հոտը եւ ինքը համ երկար է մնում, համ էլ շորերը լավ փափկացնում է։ Դուրս գնու։ Եվ վերցրել եմ մեր լվացքի փոշին, նորույթ, այն 800 գրամ է եւ նախատեսված է 26 լվացքի համար աղջիկներ ջան։ Փոքր գթալիկով լցնում ենք եւ 6 կիլո լվացվում։ Ինչն է այնց դուր գալի մեր լվացքի փոշիների, որ այն չի պարունակում քիմիա եւ ֆոսֆատ։ Եվ բացի այդ հարկավոր չի 3-ից 4 անգամ լվացքը պարզաճրել, աղջիկներ ջան, ես օրինակ ինչ օգտագործում եմ մեր ֆիրմայի այս լվացքի փոշիները, ընդհանրապես 3-4 անգամ չեմ պարզաճրում եւ շորերն շատ մաքուր փայլուն լվացքի մեքենայի մեջից հանում եմ, ի տարբերություն մյուս լվացքի փոշիների։ Այո, անջան, սա նույնպես նորույթներից է, հոտն էլ ասեմ շատ նուրբ հոտ ունի, ինչը որ ես չեմ սիրում շատ լվացքի փոշու հոտը, որ գալիս է շորերից, սա մեր ֆիրմայի вообще առհասարակ լվացքի փոշիներ չունեն այդպես խեղտող հոտեր։ Արտիկուլը լվացքի փոշի աղջիկներ ջան։ Հիմա գտնեմ 11-891 կարող եք պատվիրել եւ օգտագործել, վստահ եմ, որ դուք չեք փոշմանի մեր պրոդուկտից։ Այս անգամ վերցրել եմ նաեւ դեմքի խնամքը իմ, մեր այս բժշկական շարքից, սա աղջիկներ ջան, ուրեմն ես սրանով դեմքս մաքրում եմ, քանի որ մաշկս յուղոտ է ու անգամ օտի աղտոտվածությունից միշտ սև ուգրիներ լինում էր իմ դեմքին, հիմա եթե նկատեք ընդհանրապես չկա, այս մեր բժշկական միջոցների խնամքի շնորհիվ։ Սրանով ես մի 5-ից 10 րոպե լավ տրորում եմ դեմքս, լվացվում եւ լվացվում եմ։ Հիմա այս մուսով մեր, սա էլ շատ լավն է, աղջիկներ ջան, գելյա ումիվանյա, լավ մաքրում է դեմքը, փայլացնում է, 12-39 արտիկուլով, իսկ այս երկուսը մեկում անտի ակտիվ կրեմ մասկան 16-69։
Այնուհետև ես խնամում եմ իմ դեմքը մեր այս կրեմով, բժշկական նույնպես, սա արդեն կսում եմ և թողնում եմ 16-74, դեմքը ամբողջությամբ մաքրում եմ, հենց դուրս տվածների համարել սա, եթե երկուսը իրար հետ եք օգտագործում, ավելի լավ արդյունքի եք հասնում աղջիկներ ջան, իմ դեմքը ամբողջությամբ մաքրվել է։ Նախկինում երբ որ ձեռք էի տալի, ինքը ցանկ էր միշտ, իսկ հիմա շատ հաճելի անգամ, որտեղ ինքը ամբողջությամբ գլատկի է, մաքրվել է իմ դեմքը։ Ես նաև օգտագործում եմ մեր այս մաքրող էլի յուղոտ մաշկի համար նախատեսված լայսոնը, ամեն օրը մի քանի անգամ ես սրանով դեմքս մաքրում եմ, այն ամբողջությամբ մաքրում է յուղայտնությունն ու աղտոտվածությունը, արտիկուլը 0881, եթե ձեր մաշկը յուղոտ է, կարող եք օգտագործել այս շարքի լայսոնը, այն շատ լավ օգնում մաքրում աղջիկներ ջան։ Այս անգամ ցանկացա փորձել մեր այս սուրմայով, այն սեռի գույն է և նայեք ինչ լավ փափուկ կսում է։ Թողնում ենք նայեք այս գույն աղջիկներ ջան, սև չի, սեռի է, սուրմա է, իր խոզանակա, այս փուզեմ փափուկ է, մատիտի նման չի ու շատ լավ կսում է։ Կսում եք ու թողնում եք, ինքը մի վայրկյանում չորանում է և ամբողջ օրը ձեր աչքերին է։ Այն ինչ շատ դուրեր եկե։ Ցանկացա փորձեմ և չեմ փոշմանել, որ վերցրել եմ աղջիկներ ջան։ Արտիկուլը 5113։ Նաև այս անգամ վերցրել եմ, սա արդեն իմ քույրիկի համար, այս 3-ը մազաթափության համար նախատեսված աղջիկներ ջան։ Սա շամպունն է, 83-48 արտիկուլը մազաթափության համար է նախատեսված, սրանով եթե ամեն անգամ լվանակ, ամեն ձեր մազերը լվանալուց սա լվանակ, սա լավ օգուտ է տալի, լվանալուց հետո կսում ենք մեր տաքացնող մասկան, թողնում ենք 10-15 րոպե և հետո լվանում ենք, ջրով ուղղակի լվանում ենք։ Եվ վերջում կսում ենք ամրացնող բալզամը, հետո թողնում ենք մի 10-15 րոպե ու լվանում։ Դուք հաստատ արդյունքից գոհ կմնաք աղջիկներ ջան, ես սա վերցրել եմ իմ աղջիկներից մեկի խորհրդով, քանի որ ինքն էլ ունի արդյունք, սա վերցրել եմ արդեն քույրիկիս համար, անպայման ձեզ հետ կկիսվեմ արդյունքով։ Շողջան որի հետ ես որ գելա, սա, հա, եթե սա ինքը գել չի, մասկա կրեմա, կսում ես դեմքիդ, եթե ունեք խնդիրներ դուրս տված կամ սև կետեր, աղջիկներ ջան կսում եք, մի քանի րոպե տրորում լվացվում եք, ուղղակի։ Իսկ եթե ուղղակի խորը մաքրելու համար է ձեզ պետք, այն կսում եք, ոչինչ չեք անում, թողում եք 15-ից 20 րոպե, հետո նոր լվացվում եք, այսինքն երկու եղանակով կարող եք օգտագործել։ Եթե մարդը ունի մաշկի խնդիրներ, կսում է մի 10 րոպե մատերի այս ծերերով լավ մասաժ եք անում և լվացվում։ Եթե շատ խորն է խնդիրները, այն կսում եք 20 րոպե, թողնում եք, հետո նոր լվացվում եք։ Շատ լավ օգնում աղջիկներ ջան, շատ լավ։ Արտիկուլը 1669։ Եվ վերցրել եմ նաև մեր լաքահանիչ այս հեղուկը, ես այն շատ եմ սիրում և շատ լավ մաքրում է շորերը, մենք փոշին էլ ունենք, բայց ես նախընտրում եմ հեղուկը, այո փորձեք աղջիկներ ջան, հաստատ չեք փոշմանի, դեմքը շատ լավ մաքրում է և մաշկն էլ ձգում է։ Հեղուկը ավելի եմ նախընտրում, ամեն լվացքի ժամանակ ես մի փոքր հեղուկ եմ լցնում լաքահանիչ, 1162 արտիկուլը և շատ լավ մաքրում է շորերը, ամենակարևորը, որ ես գրանցվելուց հետո ընդհանրապես ժավելի հետ ոչ մի գործ չեմ ունեցել, ժավելի հոտը ես տանել չեմ կարում, իսկ մեր հեղուկները լաքահանող ինքը ընդհանրապես հոտ չունի։ Ինչպես տեսնում եք, ես ոչինչ չեմ գնել վաճառքի համար, այն ամենը ինչ ես գնել եմ իմ տան համար եմ գնել և իմ գնումների արդյունքում ես միշտ կուտակում եմ միավորներ,
որտեղից ես կարողանում եմ հանել ինձ համար նվերներ 10 դրամով։ Այո, Անի ջան, այս հեղուկը ավելի եմ ես գերադասում, իրան հենց մի անգամից լցնում եմ լվացքի հետ մի փոքր, իրակապարիչը փոքր է, լվացքի հենց փոքր գթալիկով էլ մի փոքր լցնում եմ։ Այս անգամ ասեմ ես ինչ եմ հանել ինձ համար, իմ միավորները փոխարինել եմ, մեր այս թեյերն եմ վերցրել, սա արժի կատալոգի գներով 1200 դրամ, ես ինքս սրան տվել եմ 10 դրամ աղջիկներ, այսինքն երբ որ ես իմ օնլայն խանութից կատարում եմ գնումներ, ես իրական միավորներ եմ կուտակում և այդ միավորները կարողանում եմ փոխարինել և 10 դրամով այն ինչ ինձ պետք է ես վերցնում եմ։ Մեր թեյն եմ վերցրել, այն նաև նիհարացնող է և մաքրող է օրգանիզմը, ես միշտ օգտագործում եմ այս թեյերից, ատամի մածուկ, բուսական ինքը ռամաշկայով է, այն շատ լավ հոգ է տանում ատամների մասին, կայրեսը չի վնասում, նաև այն շատ օգտակար է լնդերի համար աղջիկներ ջան։ Սրա արտիկուլը 2244, սա նույնպես վերցրել եմ իմ Faberlic կլուբից 10 դրամով։ Նաև վերցրել եմ մեր կարեկտորները, երկու գույնի, սա ասեմ, որ փայլ է տալի, փայլ ունի, իսկ սա ուղղակի շատ լավ ծածկողականություն ունի, խնդիրների եթե ունեք մաշկի հետ, օրինակ լաքաներ կան, կամ չգիտեմ ինչ որ մի բան ունենաք, այս դեղին գույնը ինքը ամբողջությամբ ընտիր փակում է մաշկը։ Այո, Անի ջան, շատ լավ բան է, մեր Faberlic կլուբը, հիմա ես ձեզ ցույց կտամ, ընկերուհուս Բալիկի համար, որը 2-3 ամսեկան է, ես պետք է նվեր տամ, տեսնում եք, տղա երեխայի համար ափսետ և պատնոս, սա նույնպես ես հանել եմ մեր Faberlic կլուբից ընդամենը 10 դրամով։ Ասեմ, որ ինքը հենց նորածին երեխաների համար է, աղջիկներ ջան, մեծերի համար չի, շատ անհարմար կլինի մեծերի համար։ Ահա այսպես, նայ, և պատնոսն է հետը, և ափսեն է հետը, ինքը շատ ինձ դուր եկավ, շատ հարմար նվեր երեխայի համար։ Նաև ես պատվիրում եմ հենց մեր ֆիրմայի մանկական 0+ խնամքի միջոցները։ Ես ոչ մի տեղից այլևս գնումներ չեմ անում։ Սա էլ է ինձ դուր եկել, սա էլ եմ ես հանել 10 դրամով նվեր աղջիկներ ջան։ Դրա համար օգտվեք ինքներդ, կուտակեք միավորներ, զեղչերով օգտվեք և առաջարկեք մյուսներին։ Նաև վերցրել եմ մեր թաց անձեռոցիկը, սա իմ տղայի համար, քանի որ մենք միշտ արդեն օգտագործում ենք սրանից։ Այն չի փրփռում, լավ մաքրում է և տղայիս վրա էլ այլևս դուրս չի տալի։ Թաց անձեռոցիկի արտիկուլը 1798։ Նաև աղջիկներ ջան, իմ սպասվածը, որ ես անցած կատալոգից եմ պատվիրել, ավտոզակազ է դրա համար ուշ է եկել, տղայիս համար, նայեք ինչ գեղեցիկ շոր է, շատ լավ, նա ինձ շատ դուր է գալի մեր հագուստի բաժինը, ամբողջությամբ ինքը փափուկ, բամբակ, և ասեմ ինչն է շատ դուր գալի ավելի շատ, եթե մի բան թափվում է վրեն, լաքա չի պահում, մի անգամից, եթե մեր լաքահանի ճորնակ փոշիով գցեմ լվացքի մեքենան լվանամ և հեղուկ ավելացնեմ, մի անգամից այդ լաքաները մաքրում է, կամ թաց անձեռոցիկով, անգամ եթե ձեթ է թափվում, յուղ է թափվում, որը որ շատ դժվար է մաքրվում, նույնիսկ չի մաքրվում, մեր թաց անձեռոցիկով, լաքահանիչ անձեռոցիկով մաքրում է, մաքրվում է ամբողջությամբ։ Մեր շորերի որակները ինձ շատ դուր է գալի։ Շնորհակալ եմ Անի ջան, պատվիրել եմ 46 ռազմերը, արտիկուլը 52 49 38։ Ինքներդ էլ պատվիրեք ձեր երեխաների համար որակյալ հագուստ և ահա այս գեղեցիկ բլուզկան, սա արդեն ինձ համար եմ պատվիրել աղջիկներ ջան, անպայման
հակած ձեզ ցույց կտամ ինքը ինչքան գեղեցիկ է։ Չնայեք, որ երկարաթև է, նայեք երկարաթև չի, ինքը ստեղից է լինում, ռեզին է, ու ռեզինն էլ ձիգ չի, որ թևերը կտրի, և շատ բարակ ինքը կտոր է, նայեք, եթե սենց անեք կտեսնեք, որ ինքը բարակ կտոր է, բայց թափանցիկ չի աղջիկներ ջան, շատ թեթև է, այն նույնիսկ հարմար է հիմա հագնելու համար, ինչ շատ դուր է եկել, շատ Այն ավտոզակազերնգ է ու հենց երեկ էլ գնացել եմ 8 ժամի է ստացել եմ աղջիկներ ջան, իմ ապրանքը։ Այո, Ան ջան, շնորհակալ եմ աղջիկներ ջան, ինքը շատ սիրուն է։ Երևի Անի ջան, որովհետև ես կտորից չեմ հասկանում ճիշտն ասած, բայց ինքը նման կտոր է։ Ոնց հասկանում եմ, նայեք լավ ծալած է եղել աղջիկներ, բայց ինքը նույնիսկ շատ ճմրթվածություն էլ չունի։ Սա այն կտորն է, չգիտեմ շիֆոն են ասում թե չէ, մի հատ լվանում եք թափ եք տալի, ինքը արդեն ուղիղ է։ Շնորհակալ եմ Շող ջան։ Ես պատվիրել եմ 56 ռազմերը, 52, 66, 72 արտիկուլով։ Իմ գնումները այսքանն էին, աղջիկներ ջան, ինքներդ էլ օգտվեք, Ահա, ոնց որ Անի ջան, կտորները չգիտեմ։ Որակը շատ լավն է, ինձ շատ դուր է գալի, մեր հենց ֆիրմային է, շատ քիչ հագուստ է լինում, երբ որ ես վազվրատ եմ անում, դա այն դեպքում, եթե օրինակ իմ հագով չլինի, փոքր լինի կամ մեծ լինի։ Բայց ընդհանուր առմամբ որակի առումով շատ լավն է։ Եվ նաև գնային առումով է լավ է աղջիկներ ջան, որովհետև չի զիջում, մեր ֆիրմայի հագուստը թանկ չի, օրինակ սովորական խանութի հագուստից։ Օգտվեք ձեր իսկ օնլայն խանութից, ստացեք զեղչեր, աղջիկներ ջան, եւ այդ ամենը առաջարկեք մյուսներին։ Մատերի արանքով մի նայեք ձեր աշխատանքին, սա շատ լուրջ մեծ բիզնես է։ Այսօր բոլորն են ուզում ստեղծեն բիզնես, բայց եթե որոշեն, ես իմ սեփական փորձից կարող եմ ասել, ես շատ տարիներ աշխատել եմ սննդի կետում ու որոշեցի մի օր դադարել լինել վարձու աշխատող, ունենալ իմ փոքրիկ սննդի կետը։ Այո, Ան ջան, հենց դրա համար էլ պատվիրել էի այդ կապույտ շալվարի։ Շնորհակալ եմ շատ բոլորից հետ։ Երբ որ որոշեցի ունենալ իմ սննդի կետը, լինել ինքս իմ ղեկավարը, աղջիկներ ջան, մինչև քայլ արեցի, որ պետքա ունենամ իմ սեփականը, ես արդեն հետ կանգնա, որովհետև այնտեղ մենք պետքա վճարենք հարկ ու տուրքեր, աշխատավարձ, կոմունալ, մթերք, մի խոսքով, մինչև մենք ստեղծենք այդ բիզնեսը, մեկից մինչև 2 տարի էլ պետքա միայն ներդրում անենք ու եկամուտ չունենանք։ Այսօր փաստ է, որ շատ խանութներ են բացվում, նաև ռեստորաններ, փոքրիկ օբյեկտներ են բացվում, հա, մեկ է մի որոշ ժամանակ անց արդեն վրեն գրված է լինում, տրվում է վարձով։ Դա նրանից չի, որ մարդը չի կարողանում բիզնես անի, դա նրանից է, որ ինքը ծախսը ավելի շատ է անում ներդրումը, քան ունի եկամուտ։ Իսկ դուք ունեք շատ մեծ հնարավորություն ստեղծել ձեր իսկ բիզնեսը զրոյից առանց ներդրումների, դուք ոչ մի գործ չեք ունենում առաքումների հետ, վճարումների հետ, ապրանքի ելքում մուտքի հետ, հարկերի հետ, ձեզ ընդամենը տրված է մեծ հիպերմարկետ օնլայն, դուք ընդամենը ինքներդ պետք է օգտվեք, առավել ևս դուք ստանում եք 20-ից 26% զեղչեր, հնարավորություն եք ստանալ նվերներ, մասնակցել խաղարկություններին, սպառավաճառքներից օգտվեք միջև 80%։ Ես այսօր ձեզ վստահ կարող եմ ասել, գրանցվածս օրվանից մինչ այսօր ես ոչինչ չեմ գնել ոչ մի խանութից։ Նախկինում մտնում էի ես սուպերմարկետ, օրինակի համար իմ տան բոլոր գնումները, հա, տնտեսական, օրինակ այն ամենը ինչ մենք ունենք ֆիրմայում, ես գնում էի դա ուրիշ սուպերմարկետից, եկեք հաշվենք ամենակիչը, եթե ես գնեմ 20,000-ի, հասնում եմ սուպերմարկետի կասան, աղջիկներ ջան, այնտեղ ես վճարում եմ 20% ավել։ Ինչ է նշանակում, որ սուպերմարկետի տնօրինը իր հաճախորդներից վերցնում է 20% ավել եկամուտ, որպեսզի իրեն հաճախորդ լինեն։ Եթե ես գնել եմ 20,000-ի, ես վճարում եմ 24,000։
Իսկ այստեղ նայեք, ես ունեմ հնարավորություն, ես գնում եմ 20,000-ի վճարում 16,000 եւ բացի այդ կուտակում եմ իրական միավորներ, որ կարող եմ ապրանքներ հանեմ շատ մեծ 10 դրամով, ես ունեմ հնարավորություն գումար վաստակելու, ես ուղակի պետք է աղջիկներ ջան, ինքներդ ճիշտ ընկալեք, ուսումնասիրեք ձեր աշխատանքը, էությունը ձեր աշխատանքի ինչու՞մ է կայանում, հետո արդեն առաջարկեք մյուսներին, ես վստահ եմ, եթե դուք ճիշտ աշխատեք ու ճիշտ ներկայացնեք աշխատանքի բնույթը ուրիշներին, չկա այնպիսի մի մարդ, որ չուզենա զեղչերով գնումներ կատարի, չուզենա նվերներ ստանա, ավելին ինքը չուզենա լինի իր իսկ ղեկավարը, այսինքն տանը նստած ինքը գումար վաստակի, ուղղակի այստեղ պետք է ինքներդ սովորեք եւ ինքներդ ճիշտ ներկայացնեք ձեր աշխատանքը, ձեզ հաճելի երեկո եմ մաղթում եւ բարի աշխատանքային օրվա ավարտով ունենաք մեծ հաջողություններ, աղջիկներ ջան, այստեղ շատ հեշտ է բիզնեսը անել շատ արագ, քան դանդաղ։ Ուղղակի ինքներդ պետքա գիտակցեք, որտեղ եք գտնվում։ Ցանցային բիզնեսը ինքը շատ մեծ, շատ լուրջ բիզնես է, շատ մեծ անսահման հնարավորություններով։ Ինքներդ ուսումնասիրեք ու կհասկանաք դուք որտեղ եք եկել։ Հասկացեք ձեր աշխատանքը շատ լավ աշխատանք է։ Չմտածեք, եթե տանից եք աշխատում, ուրեմն վերջ, այսօր կաշխատեմ մի քանի օր չեմ աշխատի, բնականաբար դուք ոչ մի արդյունք չեք ունենա։ Ցանկացած բիզնեսմեն անգամ եթե ինքը օֆլայն խանութ է դնում, ինքը ինչ անում աղջիկներ ջան, ամեն օր աշխատում է օրը 24 ժամ, այդ մարդը ներդնում է իր 24 ժամը, որպեսզի իր օֆլայն խանութը, իր ռեստորանը կլինի, խանութը կլինի, ինչ ուզում է դնի, որ ունենա հաջողություն, ինքը անգամ մտածում է ոնց անի, գումար է տալի, չէ՞ որ գովազներ անեն, դուք դրանց հետ կապ չունեք, այնպես որ գնահատեք ձեր առավելությունը, ձեր բիզնեսը եւ վստահ եղեք, գնացեք առաջ դեպի ձեր նպատակները, աղջիկներ ջան։ Ձեզ բոլորիդ էլ մեծ բարձունքներ եմ մաղթում։ Այսքանն է իմ գնումները, շնորհակալ եմ, որ միացաք, ձեր ժամանակից ինձ տրամադրեցիք։ Շնորհակալ եմ շատ, Մարուսիա ջան։ Շնորհակալ եմ ձեզ բոլորիդ, որ միացել եք աղջիկներ ջան, շատ շնորհակալ եմ։